Ուսանողական համար փառատոնի մասնակիցների համար այսօր ամենասպասված օրն էր։ Կապանն ու քաղաքի տարբեր հիմնարկ ձեռնարկություններ օրվա երկրորդ կեսից կառավարեցին ուսանողներ եւ ուսանողական խմբեր։ Մշակույթի կենտրոնում կայացած թիմ ընտրությունների ամփոփումից հետո ուսանողներն անցան իրենց պաշտոններին։ Ժամը 14-ից արդեն կառույցների ղեկավարները նրանց հանձնեցին իրենց պաշտոնները։ Կապանի քաղաքապետարան եկավ ուսանողների մի մեծ խումբ։ Նորընտիր ուսանող քաղաքապետ Միհրան Սարգսյանի գլխավորությամբ նրանց ջերմորեն ընդունեցին գործող քաղաքապետ Աշոտ Հայրապետյանն քաղաքապետարանի աշխատակազմը։ Ուզում եմ շնորհավորել ինքնակառավարման օրվա կապակցությամբ։ Գիտեմ, որ դեր են ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եւ ընտրվել են քաղաքապետ, փոխքաղաքապետ, ինքներդ որոշել եք աշխատակազմի անդամների, ինչպես նաեւ այլ կառույցների ղեկավարների եւ այդ կառույցների աշխատակիցների։ Ես կցանկանում ծանոթանալ ընտրված քաղաքապետի հետ։ Սարգսյան Միհրան, Գյուրջ Օգիցեն Բարբարագետ։ Հայրապետյան Աշոտ։ Քաղաքապետը հույս հայտնեց, որ թե նորընտիր քաղաքապետը և թե մյուս ուսանող ղեկավարները կկարողանան ճիշտ օգտագործել իրենց տրված ժամանակը։ Ես աշխատանքային օրը նույնպես քիչ չէ։ Ես հույս ունեմ, որ դուք իրոք կցանոթանաք և ինչքանով որ իհարկե ժամանակը կների, կծանոթանաք տեղական ինքնակառավարմանը։ Շեշտը դնում եմ դրա վրա, արգելի երիտասարդներ։ Ինչու, որովհետև հատկապես երիտասարդության դերը նշանակությունը մեր երկրի, մեր համայնքի կառավարման գործում կարևորում է, և ուզում եմ, որ ձեր պատկերացումները լինեն իրական, հնարավորինս իրական։ Ես ուզում եմ, որ դուք պատկերացում կազմեք, ինչ է նշանակում սեփական բյուջե, այդ բյուջեի ձևավորումը, ինչպես է ընթանում, ինչպես է կազմվում, ինչ է նշանակում բյուջե, ինչ է նշանակում բյուջեի եկամտային մաս, ինչ է նշանակում բյուջեի ծախսային մաս, և այդ ամենը ձեզ ավելի ստույգ պատկերացում կտա, թե առհասարակ ինչքանով են մեր ցանկությունները և հնարավորությունները իրար համապատասխան։ Ուսանող քաղաքապետը ներկայացրեց իր աշխատակազմի երկու անդամներին՝ փոխքաղաքապետ Հելենե Գրիգորյանին ու աշխատակազմի ղեկավար Լավրեն Ստեփանյանին, իսկ մյուսների պաշտոնները պետք է որոշվեին տեղում։ Նորընտիր քաղաքապետն այնուհետև խոսեց իր ծրագրերի մասին։ Ստեղծագործող և տանդաշատ երիտասարդների համար ստեղծվեն որոշ խմբակներ, որոնք նրանց թույլ կտան միմյանց հետ շփվելով կատարելագործող և նոր մասնագիտություններ ձեռք բերել։ Դա կօգնի մեր քաղաքին նոր խորացված մասնագետներ ձեռք բերել, որ այդ մասնագետները ապագայում շատ մեծ դեր կունենան քաղաքի համար։ Նաև եթե հնարավորություն լինի, կարելի է քաղաքում ստեղծել մի նոր ճամբար, նոր կառույցով շենքով կամ նոր կառույցով տարածքով, որպեսզի քաղաքի երիտասարդները այն ժամանակը ճիշտ ժամանակ օգտագործեն ամառային և միմյանց հետ շփվեն, ուրախ ժամաս անցկացնեն զուտ ամառային շրջանում և ոչ միայն ուսանողները, այլ նաև դպրոցականները, երիտասարդները։ Ուզում եմ միանալ մեր քաղաքապետի ծրագրին և ավելի շարունակել ու կատարելագործել, այսինքն կապը հաստատել արտերկրի հետ, որպեսզի երիտասարդների համար ավելի հետաքրքիր լինի։ Կոնկրետ ես որպես երիտասարդ, ինձ շատ հետաքրքիր է, որ ես շփվեմ օտար երկրյա երիտասարդների հետ, ովքեր ժամանել են մեր մոտ, շփվեմ նրանցից տեղեկանալ իրենց մտածելակերպի, իրենց երկրի մասին և այդ ձև կերպով էլ ներկայացնել մեր մասին, մեր Հայաստանի մասին։ Ի դեպ, այսօր առավոտյան մշակույթի կենտրոնում կայացած թիմ ընտրություններին որպես քաղաքապետի թեկնածու առաջադրվել էր նաև Նոնա Բարխուդարյանը, այստեղ հաջողության չի հասել, փոխարենը ստանձնել է Կապանի ոստիկանապետի պաշտոնը։ В этом году я решила поучаствовать в выборах мэра города. Но я не прошла и решила прийти в полицейский участок. И сейчас я начальник полиции города Капана.
Նոնան ծնվել եւ մեծացել է Ռուսաստանի Դաշնությունում։ Միջնակարգն այնտեղ ավարտելուց հետո որոշել է վերադառնալ Հայաստան եւ հենց իր երկրում ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն։ Այժմ նա Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանի ուսանողուհի է, ընդունվել է միջազգային հարաբերությունների բաժինը եւ սովորելու է Երևանի մասնաճյուղում, բայց ցանկացել է Կապանում անցկացնել ամառային արձակուրդներն ու մասնակցել ուսանողական փառատոնին։ Նրա ներկայացրած նախընտրական ծրագիրն ամենաարդիականն էր ու հետաքրքիրը։ Այդ մասին խոսում էին բոլոր ներկաները։ Նոնա Բարխուդարյանը ներկայացրեց ծրագրից մի քանի կետ։ Для меня самое главное прежде всего это о чём думает, ну, мой народ. И поэтому я решила начать, ну, как студентка из лагеря, чтобы организовать прежде всего лагерь для инвалидов, потому что я считаю, что они ничем не отличаются от нас. Они должны иметь же те же возможности, которые есть у нас. Также я считаю, что наш город Капан, не знаю, сколько людей отдали свою жизнь за Родину, и я считаю, что нужно присвоить ему звание героя. То есть, ну, это высшая степень отличия, город-герой. Также считаю, что нужно, прежде всего, у нас есть клуб, и я считаю, что нужно его назвать в честь моего брата, который отдал свою жизнь за нас. То, что мы сейчас здесь живем, это все благодаря нему. И так как он всю свою жизнь, можно сказать, прожил там, ни один концерт не проходил без него. Я считаю, что нужно назвать этот клуб в честь моего брата. Также я считаю, что нужно содержать чистоту в нашем городе. Но прежде всего нужно уделить, ну, сильное внимание на места исторические, куда каждый год приезжают туристы, чтобы они, когда приехали, и в следующий раз и своих друзей, и знакомых, чтобы люди приходили и видели, какой у нас прекрасный, красивый город. Այս պաշտոնը եւս նրան դուր է եկել, բարդ է եւ պատասխանատու, ասաց նա. Здесь я узнала о своих обязанностях. Это огромная ответственность, это очень сложная работа. Я прекрасно понимаю, насколько, как это все сложно здесь происходит, сам процесс, но при этом это очень интересно. Сегодня я решила поучаствовать в расследовании. Привезли 6 заключенных, и сегодня мы пойдем с ними, ну, разговаривать. Ընտրությունների արդյունքներից Նոնան չի ընկճվել, ամեն ինչ դեռ արջևում է, ասում է նա եւ անցնում իր պարտականություններին։ Աշխատանքային օրը սկսեց հեռախոսազանգերի տարափով։ Я абсолютно не расстроилась, что я не стала мэром города, потому что у меня ещё всё впереди. Всё-таки я поступила на международные отношения, у меня есть огромные цели, я считаю, огромное будущее. Նոնան որոշել է համալսարանն ավարտելուց հետո Ռուսաստանում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանը դառնալ։ Хотела работать в посольстве Российской Федерации или, ну, а главная моя цель это, конечно же, стать министром иностранных дел. Իսկ մինչ այդ նա կփորձի Կապանի ոստիկանությունում իրեն հատկացված ժամանակն օգտագործել եւ որոշ տեղեկություններ ստանալ նաեւ այս բնակավարից։ Աշխատանքային օրվա վերջում ուսանողները հավաքվեցին մշակույթի կենտրոնում եւ ամփոփեցին օրը։